ձեզ Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիներ։ Ես փնտրում եմ, թե ինչ բառ օգտագործեմ ձեզ դիմելուց։ Այո, դուք համարցակ եք։ Դուք չեք վախեցել ընդդիմանալ այս հակահայկական ծրագրին։ Այսօր տեսանք, փորձեցին հերթական քրեական գործը հարուցել իմ նկատմամբ։ Վերջի պահին, սակայն, ազատ արձակեցին։ Շատ մտածեցի, թե ինչի ազատ արձակեցին։ Բնականաբար, իմ զինակից ընկերների վճռականության շնորհիվ, բայց առաջին հերթին, քանի որ գիտեին, ժամը 18:30-ի Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիները հավաքվելու են այստեղ, դրա համար կոչ եմ անում ծափահարել ձեզ համար։ Դուք այն համարձակներն եք, ովքեր համարձակվել են դուրս գալ հակահայկական ծրագրի դեմ։ Իսկ Ես նրա ելույթի մասին չեմ ուզում խոսել, նրա անունները չեմ ուզում տալ, արդեն մի տարուց ավելի է, ինչ շատ ենք տալիս նրա անունը։ Նա ոչ մի այս ստախոս է, նա այլև վախկոտ է, վախկոտ, նա վախկոտ է, և ոչ մի այն, թուրքից է վախենում, այլև արժանապատիվ հայերից։ Եկեք վարկարկենք, վախկոտ, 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 նաև կոչ եմ անում, ծափահարենք ծափողջուններով մեր աջակցությունը հայտնենք այն համարձակներին, ովքեր շարնակում են ուշ տալ այս պայքարին։ Տիկին Կարին Տոնոյանի համար ծափահարենք, պարոն Արազորաբյանի համար ծափահարենք, և հարթակում կանգնած բոլոր գործիչների համար։ Ժողովուրդ, ինչպես որ առաջի օրը ասել էինք, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա։ Երեք ինձ հարցնում էին, թե ինչի չեմ խոսում, ինչի ելույթ չեմ ունենում։ Ասեմ ձեզ, ելույթ ունենալու հետ կապված մեծ սեր չունեմ։ Անհրաժեշտությունից դուրս գալով անշուշտ և պետք է ելույթ ունենալ, որը որ հիմա մենք անում ենք, մեր գործընկերներն անում են։ Այստեղ ոչ մեկ ձեզ սեր չունենք ելույթ ունենալու հետ։ Ինչ շատ են ասում, որ մեզ պետք է, ինչ է պետք անել մեզ։ Գործողություն։ Ինչ է պետք անել մեզ։ Չի լսում։ Գործողություն։ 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 Մենք այդ գործողությունը առաջին օրից եւ այդ անում ենք։ Մենք ամեն օր նորանոր գործողություններ ենք անում։ Եվ հավատացեք մեզ, մենք ամեն օր գործողություն ենք անելու։ Ես նաև կոչ եմ անում ձեզ, հավատացեք, ամեն մեկից է կախված մեր հաջողությունը, այստեղ անձերը, անհատները չեն կարողանալու հարց լուծել, փրկիչներ մի փնտրեք, մեր սխալներից մեկն էլ հենց այն է, որ մենք փրկիչներ ենք փնտրում, փրկիչ չի լինելու, ամեն մեկս մեր համախմբվածությամբ, մեր միասնականությամբ կարողանալու ենք հաղթահարել այս պարնալիքները, որը կանգնած է մեր երկրի առջև։ Դրա համար ես
ախեն ու մեր ճշտամին մեր համախմբ ուվից ուրեմն մեկ պետք է համախմբենք մեկ պետք է համախմբենք մեկ պետք է ասենք ոչ բանակմանը ոչ ատելությանը հայ հանդեպ մեկ պետք է ասենք ոչ սև ու սպիտակին ոչ նախկին ներկային չկա սև սպիտակ կա հայ կա միասնություն կա երագույն Հանուն երագույնի, հանուն համախմբան, հանուն միասնության։ Միացեք, միացեք, միացեք։ Նաև խնդրում եմ ձեզանից, փորձենք ինքնակազմակերպվել, հավատացեք, մենք վճռական ենք։ Մենք գործողություններ անում ենք, այսօր էլ ենք արել, դուք տեսաք բոլորդ, վաղնել ենք պատրաստում անել, մյուս օրն էլ, բայց եկեք ինքնակազմակերպվեք, որպեսզի առաջին իսկ անհրաժեշտության դեպքում այդ գործողություններին դուք էլ մասնակցություն բերեք, պատրաստ եք, պատրաստ եք, վճռական եք ինչպես մենք, Ուրեմն, միայն առաջ, միայն առաջ, միայն առաջ, նահանջը չկա, շնորհակալություն, մի խնդրանք, փորձեք ձեր հարազատներին, ձեր բարեկամներին, ձեր շրջապատին, բացատրել, որ կարևոր է, կար այստեղ կանգնելը, այս օրասական պահին կարևոր է այստեղ լինելը, պետք է սա գիտակցի ամեն մի հայ, բացատրեք, կազմակերպեք, սա կլինի ձեր առաջին գործողությունը, հաջորդ գործողությունների մասին մենք անպայման հրապարակավ կհայտարարենք, միատել ենք վանկարկում, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա, շնորհակալություն։